Ողջույն, սիրելի հետևորդներ, այսօր կպատրաստենք այսպիսի գեղեցիկ տորթ կիտրոնով, բիսկվիտը և կրեմը նույնպես լինելու են կիտրոնի համով, դե ինչ սկսենք պատրաստելը, կկիսվեմ ձեզ հետ իմ պատրաստման եղանակով։ Առաջին հերթին կպատրաստենք բիսկվիտը, դրա համար ամանի մեջ կոտրում ենք 6 ձուն, առանձնացնելով սպիտակուցը դեղնուցից։ Այնուհետև մի պտղունց աղ ենք անում և հարում ենք հարիչով այնքան, մինչև սպիտակի և լավ բարձրանա։ Գեղեցիկ բեզե ստանալուց հետո քիչ-քիչ ավելացնում ենք շաքարավազը և շարունակում ենք հարել։ Այնուհետև քիչ-քիչ ավելացնում ենք ձվի դեղնուցը։ Դեղնուցը ավելացնել վերջացնելուց հետո անհրաժեշտ է այստեղ քերել 1 կիտրոնի կեղևը և 1 ճաշի գդալ հյութ ավելացնել։ Վերջում ավելացնում ենք ալյուրը և լավ խառնում ենք արդեն գդալի օգնությամբ։ Ահա և վերջ բիսկվիտի համար նախատեսված խմորը պատրաստ է, տեղափոխում ենք այն կաթսայի մեջ, ես այն թխելու եմ գազօջախի վրա, շատ մանմանդ կրակով, մոտավորապես 40-ից 50 րոպե։ Իմ ալիքում կա, թե ինչպես պատրաստել գազօջախի վրա այսպիսի գեղեցիկ բիսկվիտ, ես կթողնեմ տեսանյութի ներքևում։ Անցնենք առաջ, մինչ բիսկվիտը կսառի, պատրաստենք կրեմը։ Դրա համար ամանի մեջ լցնում ենք շաքարավազը, ավելացնում ենք եգիպտացորենի օսլա և ալյուր։ Բաղադրիչների անհրաժեշտ քանակությունը ես կգրեմ տեսանյութի ներքևում։ Լավ խառնում ենք։ Լավ խառնելուց հետո այստեղ ավելացնում ենք տաք կաթը։ Ավելացնում ենք քիչ-քիչ անընդհատ խառնելով։ Եվ վերջում ավելացնում ենք ձուն հարած վիճակում, խառնում ենք և դնում ենք գազօջախի վրա։ Մանմանդ կրակի վրա անընդհատ խառնելով, խառնում ենք այնքան, մինչև լավ պնդանա և սկսի եռալ։ 1 րոպե էլ թողնում ենք, որպեսզի եռա և վերցնում ենք կրակի վրայից։ Վերցնելուց հետո լցնում ենք առանձին ամանի մեջ։ Վրան ավելացնում ենք 2 ճաշի գդալ կիտրոնի հյութ և կես կիտրոնի կեղևի քերուկ։ Այնուհետև խառնում ենք։ Վրան ծածկում ենք սննդային թաղանթով և թողնում ենք, որպեսզի սառի։ Այնուհետև ամանի մեջ լցնում ենք սերուցք և հարում ենք այնքան, մինչև պնդանա։ Այնուհետև քիչ-քիչ ավելացնում ենք արդեն սառը վիճակում գտնվող եփած կրեմը։ Եվ վերջ, կրեմը նույնպես պատրաստ է, կարող ենք հավաքել մեր գեղեցիկ տորթը։ Վերցնում ենք առաջին շերտը, այն թրջում ենք օշարակով, լավ թրջելուց հետո արդեն կսկսենք քսել կրեմը։ Առանձին միջուկ ես չեմ վերցրել, քանի որ կրեմը և բիսկվիտը արդեն իսկ ունեն կիտրոնի անուշ համ։ Եվ գեղեցիկ հավաքում ենք մեր տորթը։
Գեղեցիկ գրամը պատելուց հետո ավելացած կրեմին ավելացնում ենք մի փոքր դեղին գույն, խառնում ենք և գեղեցիկ ձևավորում ենք տորթի ներքևի հատվածը։ Ձևավորման այս տարբերակը շատ հեշտ է, կարող է պատրաստել յուրաքանչյուրը։ Դե իսկ վերջում արդեն տորթը կձևավորենք թարմ կիտրոնի կտորներով։ Եվ վերջ հետևորդներ ստացանք այսպիսի պարզ, միևնույն ժամանակ շատ գեղեցիկ և համեղ տորթ կիտրոնի համով և տեսքով։ Եթե հավանեցիք իմ տեսանյութը սեղմեք լայք, բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմեք նաև զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնեք նոր տեսանյութերը, իսկ այսօր էլ պատրաստել էի այսքանը, շնորհակալություն հետևելու համար։